Tem os Barba Lourinhos Assassin, levam no Martinen. Valeu, Valorinho! Ah, e bem que sou Sharna, como é que merge Let's Play? Aiu. Voriano net top kicker. Aiu. Ինչպես տեսնում ենք, մեր Let's Play-ը արդեն Jubilee-ի 20-րդ սերիան, թե Սան 21-րդ։ 1-րդ սերիան արդեն. 21-րդ սերիան, անցած սերիան Jubilee-ի էր, մենք ուշադրություն չենք դարձրել այդ մարտին։ Էսի մեր պատմության ամենաերկար Let's Play-ն, այո։ Մենք սովորաբար շատ ալարկոտ մարտիկ էինք։ Սովորաբար այսքան երկար չենք անում ոչ մի բան։ Ահա։ Բայց մեր բախտը բերել է այս անգամ։ Всё, я сейчас на 1-м левеле, мой твой алмазный тура. Кам киркен зачирана, но пеш. А потом сам нервайна, ну, вор. Сейчас мы шахта им тянем, хора, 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 и тут мы сам всё ревеси. Да, да, к шахта, я вот шмей калечи, а мы где-то мы вон сам чурац, рац, лаван. Ես էլի հենց նոր ներվայնացա հիշելով, որ դու իմ ալմազնի մեջ զաչիր ես արել արդեն ու օգտագործել ես։ Աբել մաց դրի Սարաժոնի Սկալավայա ժիլա Ողամ օտակայքում են Չէ լավ չկա որոցի Հրա տղեքի ալմազը ցրել ես զար Սմեսլ է, չէ Հոնո տղեքն էր իրանք իրանց որիս ցրել ալմազ Կաշմարով է գալավ տրա Զալոք Որը տո իրան հետ թողը Մի քանի ալմազնի մեջ սարքեցի 2 հատ ալմազնի կիրկա։ Մի հարցրեք ինչի համար։ Օպես իշքան գյուղացիկ էս գյուղում արա լավ չեն սրանք։ Հավքվել էին միտեղ, ես արդեն դժը մի պահ վախեցա։ Ու մի օր մեզ հաստատ հանել են իրանք էս տնից։ Արա ուր դուց ինձ կամեն շարի տարած։ Սպլոկ եմ շարում, եկե ճոկեմ կամեն եմ շարում։ Ուղղակի էֆեկտիվնս 4 չէ։ Լավ է լիարա։ Ափսոս։ Գալես վեշեր արդեն ստե թողել։ Ու մարիս կարելի է վսյո անցնել ալմազնիկության։ Սենս կանեմ, սենս կանեմ, դա բիչայի Դու կարաս կես տենս բաներ թուլ տաս։ Դու ռեմոնտի ալմազ ունես։ Ես դրա համար իչ աշախտ է, որ մի բան պճանա ռեմոնտի ալմազ ունենամ։ Ախ դու մեղք։ Բա մեղք եմ դա։ Հրորդ խաղի սկզբում համա ծայնվիր ապշակ սարիք էինք։ Կոմունիստական մեղուներ չէ պետք չան։ Տիկ Դավայ գոնե շախտայում լովը չպետք է եղած լինի։ Խնդրում մտնում ես ու լովն անդը։ Կայնած սոբստվինեի պերսոնի։ Որ բացության որ է, մինուս 24 Սևրոցի ալմազները առնում գիտվան Նոնի իվ մայոմ, սուշի իվ ոնց ասկանում է Գիշերը Ահա Բա բրատ բա Գիշերը Իմ հոգի Գիշերը հեքիաթ մարմունց Սա հելան սերվեց ուր ես քնեմն ես Կարակ մտնեք ապեր Հարևոտը Արա նենց բանը որ մտնում ես երկարա մտնում կողոտ ես զոմբի ա կայնաց Սխապխում ա կես Սխապխում ա Գիկ Կավայ Ունեմ երկու ատ ալմազ Երկու ատ ավել չեմ ուզում Քանի լևել մոտոտ 10-րդ Ափսոս Ես քեզ կարաչարկե 2 հատ ալմազ, բայց 21 լևելի համար
Kırk kere tez uzun kerese. Vasmir. Oha bir grikere. Grikere. Za grikere budu şey. Abi o vat onu. Yes. Sen stone leg. Ya sans da bu manatı meşrahtay ama almaz gıtlarımız. Anan ara. Anan ara. Anan ara. Ara nens hora gıdatsi matas. Sio stelbek mi kat fakin. Pritats el skinny hat fakin. Fakel վրան գրած դե ալմաս չկա։ Երկու հատ Enderpearl կապա ու թատարը համարյա Enderpearl-երը գործը արի ինտերը։ Տեք, լադուշկի, ալադուշկի։ Դամ էլ գրքերը։ Ուժը։ Ստե կարելի է գցել, ազրուրի պստե։ Привет. Как дела? Куда идешь? Куда идем мы с питочком? Я рассунул на катвоски. А я. Инчей касу место чей ураки. А перед калли я сгушаться. Я сгушаться, но мама перед смягчу на вордук чек лесу. Сгушаться, лишь Мартин. Мартин, гриха. Хапеба, стор хапеба. Стор. Тухо фатор чест левом. Инчес аном зар. Але тумам шахта падра. Апес, кэ засэци. Ари, але тапэгэ врэс, тапэгэ врэс. Аре, я не хочу. Ваганетка вэкал. Бурдус. Апэ ваганетка чонэс? Ара урду цара инц ваганет кайри кай тупой харц им стас. Некер кинга ти цар саркава. А. Сё апе, шнора воруме минц, ес ваганет кай уна. Ар. Стехиц насти у геназар. Шта хет геназог эт канел арак чи бэзде? Зар, все нормально, брат. Лава и мечом тернул. Лево нас ма пранк, бро. Лёва веревит. А ты дурка, эса в гураснес. Апе, чампека похаца. Нична чампека похаца. Ха, ну, ты в общем чампака дир, ты овел гина, верево. Эти бам ваганет кем вор хейтга, в общем. Дир, атэн с гина, катэ нас чампа. Що твоя ж така те нас пиздець? Дура, ре. Ай, дура, бац. Але вага не тке стерам, мені! Сьо. О, но. О, но. Але, апе, а, ту ін дура, ре, апе, ім дура, ека. Іде кат скілет, бац, а ці мене сен, ре. Бац, ми з привет. Ета от Ельдораде. Откривайте. Лазер чё? Найс, ми хат алмазер. Или кухат ангав, эчиц. Артен ватчи. Юрджо ты алмаз, кар? А, эс драндер. Гидес, чё ты? Дуре дарец има сэци ляп да има астамат, но лучше поэзи гидзе шаурнаке. А вот чиш ляв, эль кухат алмазер. Эс вон шат кес хан трейдин за эль кухат катайр. После всего, что ты сделал. Ай. Так. Все, порцава пе шахта. Не шахтаешь. Всем спасибо. Короче, порцава пе. Всем спасибо, все свободны. Да не, кев танох чампака, без тан мога ки бедро кете кузосели. Чем? Шнуракалем. Эн бана и кино на путешествие к центру земли. Ах, не надо так. Ах. Стер угол как там, да?
Չգիտեմ դու որտեղ ես, որ իմանանք Google-ի կատը։ Բայց թե սունդուկի մեջ 10-ատ Google-ի պետք է գալ գրոցը։ Ես քեզ զգիզ Google-ա պետք։ Դավայ։ Դավայ, շնորհակ։ Մեզ սաղի Google-ա պետք։ Ինքա կան։ Տրակի։ Չգիտեմ, ծանոթ չեմ։ Դժվար էլնի։ Ներքևի բարձությունների վրա Google-ը քիչ առնում։ Սկսեի համարյա չի լինի։ Արա ես մոռացել եմ, որ ես ալմազնիկ երկով եմ էֆեկտիվնես 400-ում ես խիա սենց արագ քանդում բանը։ Խիա սենց արագ փչանում իմ գիրկը։ Ու ջոկա ինչ արագ է փչանում։ Տախ, տախ, ուրիշ ի՞նչ բարի սկիլետեր։ Ուրիշ էր նայում չէր խփում։ Ինչ այն բա որ դու նայր վրեն ու ինքը Ձեզ չգիտեմ, բողոք եմ, որ արծավ ճախտամ, թե որ թե սուս մնամ, որտեվ երկու հատ ալմազ փոխեց։ Սմայրկուսը մեկում դու արեցիր նոր։ Լավ դու ես։ Ադում ապեր, ադում։ Դե փլովին հարցում ես։ Ադում։ Ադում։ Ադում օկնե։ Ես ստում իմ վագան հետ կամ հետ գրավեմ։ Ես լավ լավ եք ընկել արա։ Ես այդ ճամփը ոչ սարքեմ։ Ապա սածի ներքևի սունդուկի մեջ մի դաստա բուրիշնիկ կա։ Հա, դուզաս։ Էդի գիտես խեմ այդ ճամփն սարքե, որ գրուզավոյ ելնի, հետո գրուզավոյ վագանետիկով հետ խրգենք վեշերը ջոգի։ Ապա ես նոր եմ իմացել ես չէ որ կանեն ավելացրել լոդկա սունդուկով։ Դար մի 8 օր է ես դրա մասին եմ խոսում ես։ Հա։ Ոչ let's play-ում, բայց ասում եք, գիտես ինչ են ավելացրել լոդկա սունդուկով։ Ո՞մ է պետք։ Ոչ մեկ չգիտի։ Չգիտեմ ինչի դա էլի կոնկրետ մի պետք։ Ինչ պետք է անես այդ։ Օվկիանոսային։ Օվկիանոսում դիապրես, որ միշտ հա լոդկեն հետը դլի։ Օ, բանը։ Կաշմարը մտավ ես եմ եթե։ Որ ես այդում։ Ավը կամ երկու արդյա։ Հրոտը, զույքերով ամ հելնելը։ Պտեն մենք մեր տակ ինչ ծավոտ տեղը, զարը, բակին ու լիկրը։ Կանդի ուծ տակ կար մարադը։ Որ գիշեր էլ ինչ խանգար եմ էլ է։ Ա, տղեք, կնդեք, կնեք տղեք եթե գիշերը։ Իրամ գիշերը թե չա։ Ես ատում եմ նծուրենց կնել պետք չի։ Չէ գիշեր չի։ Ու դե արդեն ինչով ուզում եք զբաղվեք տղեք արդեն։ Եթե կարակ տղեք, եթե կարակ։ Հալո չեք կարա։ Տիպտիգան որ ասեմ ոնց պետք անեք, կա համար դու տան մոտ ես։ Կաշմար երևի։ Մինուս ալմազնիկ եկա ես առնելու։ Տախ, տախ, տախ։ Հա։ Մենք եկան կանիցված հոգիների տուն։ Ես սկիլետ կամ ուժը լավ չէ։ Սոչ իմ պլոխը։ Տախ, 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 տախ։ Հա, կոստինոյ բլոք այս։ Մայս ես ալմազդիկ երկես կանամ դզեմ նորմալ, հետե 25-ը դու գլեմ կանդը։ Սինչա, խոզրի տուննա։ Jau jedu žic London. Jau jedu žic chozri domík. Mama čan. Čene. Prostý nič hambala se skazala, to je vylok ne. Bajlu se s chozrach perneš. Jasno, ve zdes, jasno. A to je arivor okne zaš. Ապա ես էթում եմ ալմասավքեմ։ Գիտես ես սուրը, գիտես ես սուրը, բայց։
Սկոսիրաս տեղն եմ, ես Սկոսիրաս տեղն եմ։ Ապե մերն եմ, ես ըտը չեմ գայ Մալմաս դիբրանիկ։ Խի։ Ես այսօր ձիվային RPG-ով եմ եթե ապե։ Են լուշտիկները լավայով կրակու։ Զարեքես ասենք քանի։ Ահա, նայս։ Եկա ուզում եի քնել, եկա տեղաշորիս է պարկը։ Մարտինը։ Դաշը տաբլիշկա գա է վրեն գրած, զար է։ Մի քնեք, խնդրում եմ։ Ես իմ նա։ Նա մարտավարի գրենք որ Պաչինկայով արբալետ կուզեք տղեք։ Ինձ դա ասում են։ Չէ։ Չեն կուզի տղեք։ Ես լուկուն եմ ընտիր։ Վալերս։ Տիկ, տասրեցատ էլ ոսկի։ Սենստը։ Տղեկում էր ոսկի, պետք է ստանեք է ոսկի։ Ինձ։ Լովին խստի վարկելու մետալ ոսկի, որով է տել։ Ութմը։ Կծելով։ Տիկ։ Արդես տաբիչավ թուրը ներվերից վրա ասում, հելնում եմ մի տասած կիլը տեմ խուպում, 30 հատ կոսկուն եմ բերում։ Դոսեց, հիմ դուր ես գալիս ակո տաբիչավ թուրը։ Չէ, խապում հարա իմ դուրն էլ ա գալի։ Խոզեր չէ, խոզեր մենք լավ ենք։ Խոզեր։ Ապեղ եք հերթով սախ սունդուկները բացում։ Նինատը պաշալ ուստը։ Չէ։ Խոզեր Նինատը, խոզեր։ Հեսա եկա Մարտին ասումը։ Այդ դաշ նիպի սպակոյցը դրաս, խա դիսկորդը տն շուխ ուրանում։ Ապե OBS-ը միացրանք էր, OBS-ը ձեներ անջատում։ Արա չէ նիպի սպակոյցը որոցի ձեները չպետք անում։ Նիպի սպակոյցը ինձ յանամ նիպի սպակոյց մի արեք։ Սկիլետ։ Սկիլետ։ Դու որոշեցիր մեռնը լապր։ Սնաչ ծիվի ոչ ոչ վախենում ստե մեռնելուց։ Նա դպը զար է գրում, քնչոգա քնչոլց է։ Ահա։ Ես լի սուչի ծիվը ապեր պամակից։ Սուչի ծիվը դու տպեսելնում ուղիղի մոտ, ես մա պատերազմում եմ շախտեքում սկիլետների մեջ, տեղ ես ընգնում ու Ձուտ թրով տալիս ես ինձի դաբիչա 3 թրով։ Քեսից փովեշերից անգնում։ Դիքը։ Ձեր։ Այնքան խափում չէր դզի վաշը։ Այդը։ Արեսի շտ կասաբնյակ եք սարքեջի ձեռնը։ Խեքն է սարքեն։ Մալացի։ Ես արջեք մեջ ջիծելեն։ Չաղը։ Հետո զգալիս է շախտը, հա։ Քաշմար։ Չի դա մեկ էտ հրվրումը։ Այ։ Գաս, շատ սխալ ժամանակ ես գիտել, գաստ։ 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 Գաստ էտ ինչ ես անում, գաստ։ Ոնո արջ էր հել։ Սար ինչ արջ։ Մեծ սպիտակ։ Հա։ Սմայքրաֆտում ոչ դի արշ չկա։ Պրիստավ կա։ Բա որ մի դեբիլի մտքով անցել գաստ ավելած նրա։ Օ։ Դեբիլի մտքով ավելացրել ես խորացող Սնեգերը ավելացնեմ։ Այս, կաստը տվեց, վառեց, վառվում եմ, չեմ հանգում հլեր։ Ինչ է ես հանգում այսպես։ Օգնեցեք։ Արա կրակի դե կաստ, կրակի հետ պատ բիտանը։ Մագի իմն է։ Կարող ատ միանտ ես սատք եմ սենց լավ, ոպեսի չապասնի այս Սնեգը։
Ворак шолковое касание лёдом хавку. Бес, это не отелем, гелен сарус на риме, а хэн лав чуть. Сарус на риме, что урон эту, а сара лёс, ты вынес. Че? Ես ինչ վախ են արած են երակը Ահա, տես այս, ինչ վախ են արած են երակ Այլուս ձեզ Հետա, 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 հետա Ալմազնի մեջ ես ուզմեք պրծսնեք, հետա, հետա, սյամ Սյամ, լավ էր Սեց կերակ դուրները տեկավ Լերվ է եկել արա ձեր համար արա Պես որ զաչարկա, որ թողում ես զզվելի սնեգի վրով մանգաս Կոժնիկ բան, կոշիկ Կորչ Բես շուտ է թե Ոնց եմ ես ատումը պեմ ու ջանգապե, ամենա վատ խախերի կամպանյանը պես զզվում եմ Մի հատ առասները մյուսից վատ էրը Ումա պետք է սնեգայի իդյոտներ էրը Լիքը մարդիկ ուրախացել էր սնեգի վրա Тик. Си берни стало хамаш. Ми-ми-ми-ми-ми, удача овем я сканду. Миара. Тик. Остановись. Уголя мы начищит бан на ворога, или удача в камбе. Ну, вроде все. А вроде нет. А вроде тут. А вроде там. Процесс там я с этим железным. Да, да. Гаст, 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 гаст. Печи гаст. Ага. Гаст. Не надо гаст. Да, только. Найс. Ինչ է լավ շախտա եք են Հիվանդ խոզարը Հիրամ վարեց արա կցեց Պսիխ Ախ ապե ով չատում չոր բան գրեց Ով ող կս չաչ Изумруд. Здравствуйте. Это от Эльдорадо. Открывайте. Это мне тепти алмазы, не рарез данжем, че? Тхэк, дук Майнкрафт чат ек хам, сте алмаз бдильнер данжем. Хоглиннери данжем. Че? А. Ոսկի Մետ մետ էպի կենտրոն ունեին է սրանք Սիդեմ Ոսկի ոսկի ապեր ալմաշ չկատը Ապեց իստենց է չէ գտասանց էպի կենտրոն ուրեշ Նեսա Համբալ էլի հետի ուսկրակումա Կպավ համբալ Պրոստը համբալ Դեն մեզ մարդը գնում է իրը համար Ничего, сану, кошмар. Все, лав, с этой минуты наши дороги расходятся. Только на инком я скидал. И с этой минутой, пацаны, моя сорва сидя, полонич на ракарсе Дитма на Марден, мэк лайк, важно, так говорю, маленький грим коммент, не. Матнум на мэк зали видео, полонич на ракарсе. Уходи. Полорин, сатэсэчон. Сатэсэчон.